Սկսենք, հա, պատրաստ ենք։ Բարի լույս հարգելի գործընկերներ, կրկին ուզում եմ շնորհավորել Հայաստանի Հանրապետության անկախության տոնի կապակցությամբ և կարող ենք միանգամից անցնել հարց ու պատասխանի։ Խնդրեմ, ներկայացեք ձեր հարցը։ Կխնդրեմ անդրադառնաք Ալիևի հայտարարությանը, որտեղ նա նշում է, որ Հայաստանի վարչապետի հետ համաձայնություն է ձեռք բերել, որ վարչապետը Հայաստանում կլուծի իր ընդդիմախոսների հարցերը և բանակցային գործընթացում կցուցաբերի կառուցողական դիրք։ Նախ սա ինչպես կմեկնաբանեք և առհասարակ մենք ինչպես ենք արձագանքում այդ հայտարարություններին, Ադրբեջանից եկող արդյոք դրանք համարժեք են թե ոչ։ Ճիշտն ասած, արձագանքներին ծանոթ չեմ, եթե ծանոթ եք կարող եք հղում տալ, ասել ով ինչպես է արձագանքել, կմեկնաբանեմ, ես երեք արձագանքեր եմ ուղղակի մի քանի բառով, ինչ վերաբերում է Ալիևի նշված հայտարարությանը, ապա Ալիևի հայտարարությունները չեն հանդիսանում ինձ համար աղբյուր, որին ես կարող եմ վստահել և այդ հայտարարությունների հիման վրա հետևություններ անել։ Հայաստանում Արցախի հիմնախնդիրը միշտ քաղաքական առումով քննարկումների առարկա է եղել, նաև շարարկումների առարկա է եղել, բայց ես ասել եմ մի բան, որ Հայաստանում չկա, նաև չի եղել մի այնպիսի իշխանություն, որը պատրաստ է գնալ ոչ հայանպաս լուծման։ Այն ինչ ունենք, դա է ցույց տալիս, մնացածը խոսակցություններ ու քննարկումներ են, երբ որ կլինի կոնկրետ բանակցություններ, կլինի կոնկրետ փաստաթուղթ, որի շրջանակներում կառաջարկվի մեզ ոչ հայանպաս լուծում, և Հայաստանում կլինի իշխանություն, որ կգնա այդ ոչ հայանպաս լուծմանը, այդ իշխանությունը մի քանի րոպեից կհեռացվի իշխանության ղեկից։ Մնացածը գիտեք, քննարկումներ են, անդադար դա լինելու է, Արցախի հիմնախնդրի լուծումը շատ հեռու է իր վերջնական լուծման հանգրվանից, նկատի ունեմ մեզ համար ցանկալի լուծման, հետեապար վաղ թե ուշ բանակցությունները վերականգնվելու են, որովհետև միջազգային հանրության կոչերի ներքո դա չի կարող չվերականգնվել, եթե չի վերականգնվում, այլ ընտրանքը պատերազմն է, իրար վրա կրակելն է, բանակցությունները վերականգնվելու են, շարունակվելու են գնալ բանակցություններ։ Այդտեղ այլ բանա, որ հուլիսյան մարտերից հետո մենք ապրիլյան պատերազմի ժամանակ եղած մոտեցումները կարողանանք ամրապնդել։ Այսինքն այն, ինչ որ ապրիլյանից հետո պետք էր արվել ու մինչև այսօր չի արվել, գոնե մենք կարող ենք դա հիմա բերել օրակարգ։ Սա է իմ պատկերացումը։ Շնորհակալ եմ։